չեցին բոլոր գրեթե մտքերը, որ բոլորը սուզում են եւ բոլոր գաղափարները, որ մենք իսկ այն բոլորը ստացել ենք վաստերս եւ ոչ միայն, այլ նաեւ կողքեր մեր համակիրներն են եւ մինիմում գոնե դեր են այս խորհրդային որոշումը իշխանության։ Շատ կարևոր բաներ հնչեցին ինձ համար, բաներ, որոնք որ ամենակամից հարց են տալու, ինչ նա ստիպում մարդկանց չհասկանալ այդ աստիճան, այնքան ուրիցի, որքան լավ աղմուկ ուրիցի, այնքան պարզ հստակ մրգեր, որոնք որ 5 տարի հնչում են, սակայն մարդիկ փորձում են խուսափել այդ հարցին, ավելնենք իրեն պատասխանի, թե ինչ եղավ։ Եղավ իրականում երկու գլխավոր զենք օգտագործվեց այս խումբայի կողմից, հասարակության դեմ դասսուն էր, ինչի վրա հիմնվել է ամեն ինչը, ինչ որ տարիներ ընթացքում մշակվել էր, պատրաստվում էր, որ բերեն իշխանության Նիկոլին և իր թիմին, և պարակտումը, որը որ շատ ճիշտ ժամանակին օգտագործեցին, մաքսիմալ պարակտեցին հասարակությունը, և հենց այդ երկու զենքներ այսօր աշխատում են և շարունակում են կարուզը, և այս ասպարեզում և ՍՊ-ի և պարակտման։ Հասարակությունը կազմում միանշանակ զգում է ինչ է կատարվում, ես օրինակ ինչքաներից փորձում եմ համոզել, որ այդ 600,000 ձայնը ստացել են օրինակ վերջին ընտրություններին, ես չեմ հավատում նման տվերին, ես կան իհարկե զանգված, որ կուրորեն հավատում է, հաշվի առնել գոնե մի փաստ, որ օրինակ աղանդների քանակը Հայաստանում այնպիսի քանակի աղանդավորներ կան, որ հասկանում ես, որ բնականաբար այդ մարդիկ ուղղված կգնան, կընտրեն և այլն։ Այսինքն հասարակությունը կազմում ավելի վաղ է արթնացել, ուղղակի հիմա նոր սկսում են ավելի հստակ խոսել այն ինչ մասին, մենք բոլորս ենք խոսում։ Դրա համար կարծում եմ, եթե հաշվի առնենք այն սուտը և պարակտումը, որը օգտագործում իշխանությունը, դրա որպես հակահարված պետք է լինի հենց այն համախմբումը և ճշմարտությունը մարդկանց հասցնելու, ինչը որ կարծում եմ դանդաղ են բերող, բայց գնում է առաջ։ Ձեր միակ խնդիրը կարծում նաև, որ մենք կարող ենք ուղղակի ֆիզիկապես չհասցնել այս ամենը, ինչի որտեղ այդ մարդը թույլ է տալ իրան անոնսել ստորագրումներ, կապել իր ծնունդ, ես երևի թե խնդրել ասելա ամեն ինչը ձեր դատաների հետ կապված, խնդրում ուներ մի բան եք իր ծնունդի օրվան ուզում ասեմ, ժամանակ իսկապես շատ քիչ է, և եթե չհասցնենք այդ համախմբումը կայացնել, կարծում եմ հետո շատ ու շատ ավելի դժվար կլինի որևէ խնդիր լուծել, իսկ չեն լուծվելու խնդիրները ներկայիս խնդիրները չեն լուծվի, քանի նրանք իշխանությանը, այսինքն ամեն ինչը պետք է ուղղված լինի իրանց իշխանությունից վրընդելու, և մշակույթի գործիչները կարծում դա իսպորապաժանում է իրականում, պետք է գինի լավագույն իր միսյան կարեմանով, որ պետք է գինի իսպորապաժանում, հասարակության իսպորապաժանում, որը պկայվում, պայքարում է, և կապչում դա իրաշտություն է, դա պատրոն է, կինո է, անիմացիա է, կապչում, այդ ամեն ինչը պետք է ծառայի նպաստ Հայաստանի պետականության և ժողովրդի, և որ հասկանանք, որ դա մի քանի ստորապաժանումներ եթե լինեն, ու մշակույթի գործիչները իրենց հրճակեն զինվոր և մտնեն այն խրամատը, որը գնացնում է Սուր Հայաստանի միջով, ես կարծում եմ դա ավելի շատ արագ կլինի, հիմա միակ կոչս կարող երևի անել, այդ շատ շատերի հետ ես խզել եմ բոլորին կապել 18 թվականից, բայց այնուամենայնիվ շանսը, որ մարդիկ ունեն իրենց սխալը ուղղելու, ես կոչ այդ նորից հնչեցնեմ, ու կընդեմ մարդկանց սկսել խոսել և գեներացնել այն գաղափարները, որ համոզված են կիսում են, սակայն ինչ իր պատճառներով չեն խոսում, որ այն ժամանակը, որ այլևս կարող են դառնալ ուղղակի հանցագից, այն ինչի որ նույն իշխանությունը այսօր մաքսիմալ քանակի մարդը փորձում է սարքել հանցագից, որ կարողանա խուսափել այն պատասխանատուից, որը որ պարտավոր է կրել։ Նա ամեն ինչը սյուրտին կվերաբերի, բանակին, մշակույթի գործիչներին, հասարակությանը և այլ բոլորին կվերաբերի, միայն թե ինքը մենակ չլինի,
ai bază, vor pori ai masa ai mei, megaurneri vor, iar cu batici care vor fi pe păi, ca să nu voi sunem, am îndepărtat vor da în cila de vii, vaki vocem anum hamahman, mabi ujeri hamahman, dar cine e din, este pe cel cu sunt la masă, pe de colorii hamahman, ce e în arol, tisca pe asara cu ziuna, ca ca cam ujeri, că vor asta nu ne vor călca vor ne poate da. Nicolin, ce te-ai nișcat mulțumit, ai ujeri meci, șapte ori, mă marum, hamahman.